Մոտ կես ժամից ՀԱԿ-ի միջազգային դատարանում սկսվելու են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դատավարական լսումները։ Ռասիստական Ադրբեջանի դեմ Հայաստանը գանգատ է ներկայացրել խնդրելով պարտավորեցնել Ադրբեջանին դադարեցնել ψևդոբնապահպանների ենթադրյալ ցույցերի կազմակերպումը։ Հայաստանը նաեւ միջնորդություն է ներկայացրել, որպեսզի միջազգային դատարանը Ադրբեջանին պարտավորեցնի ապահովել Բերձորի միջանցքով մարդկանց տրանսպորտային միջոցների բեռների ազատ տեղաշարժը։ Հունվարի 31-ին էլ ՀԱԿ-ում լսումներ են լինելու Հայաստանի դեմ Ադրբեջանի հայցի վերաբերյալ։ Ադրբեջանը դեռ 1 տարի առաջ գանգատեր ներկայացրել պնդելով, թե Հայաստանը իր տարածքները օկուպացրել է, փչացրել գույքը, տեղահանել հազարավոր մարդկանց։